Սրբազան, տեսեք, նախ հետաքրքիր է, թե Վեհափառ Հայրապետը արդյոք մենակ է գնացել կամ միայն հիմա նրա կողքին էլ մի քանի քահանաներ են, իսկ տպավորություն կա, խնդրում եմ ասեք, թե բարձրագույն հոգևոր դասից ովքեր են այս պահին նրան աջակցում, բացի այն հայտնի եպիսկոպոսներին, որոնք անցել են Նիկոլ Փաշինյանի կողքը, և իրենց մասին արդեն գիտեն։ Հիմա ովքեր են աջակցում այս պահին, արդյոք Վեհափառ Հայրապետը Մայր Աթոռի հոգևոր դասի ղեկավարության աջակցությունը կամ այն։ Երկրորդ, ձեր կարծիքով, այստեղ արմատները ավելի խորն են, բացի անձնավորված այսպես արշավը ձեր, թե կաթողիկոսի դեմ, կա արդյոք ավելի խորը արժեքաբանական խնդիր, որ ուզում են լուծել իրենք Մայր Աթոռում, օրինակ, ուղղորդված, օրինակ, այլ օտար երկրների կամ ձեր կողմից, խեղելու մեր քրիստոնեական արժեքները և այլն։ Եվ մի բան է, այն եպիսկոպոսները, որոնք այսօր հայտնվեցին Նիկոլ Փաշինյանի կողքին, տարիներ շարունակ ձեր կողքին են եղել, շատերը վայելել են ձեր աջակցությունը, շատերը անձամբ Վեհափառ Հայրապետը բազմաթիվ իրավիճակներում օգտակար եղել, օրինակ, Գևորգ Սարոյանին, մյուսներին, և շատերի մասով բազմաթիվ սկանդալներ կան, որոնց վրա կարելի է Վեհափառը և ամբողջ Մայր Աթոռը իրենց թևերը փռել են, կոծկել են, ծածկել են և թույլ չեն տվել դրա հետևանքները ունենալ։ Նույն օրինակ Բաբկեն Միրզախանյանի դեպքը, նույն Գևորգ Սարոյանի կամբաստանը ևս այդպես շրջակայքը, որ կներեք, հեռացնել պատմություններ են վերագրվում, չգիտեմ, մեկ այլ սրբազանի անունին, շարունակ։ Չեմ կարծում, որ այստեղ նաև Վեհափառի և Մայր Աթոռի ընդհանուր խնդիրը կա, որ այն որ ժամանակին նույն Բեջոյանի Մեղրի պատմությունները դուք չկոծկեք և չարդարացնեք, նույն Գևորգ Սարոյանի զավակի համար չորսերի քարտեզները բերել դարձնել դեմ, վերջում մյուսները չպահել, այսօր ձեր դեմ ուժ չի լինել։ Ու մեկ էլ նույն Գևորգ Սարոյանը ձեզ հետ ինչ անձնական խնդիր ունի, որ հիմա որոշել եք գնալ դառնալ Նիկոլիզմի ակտիվ հետևորդ։ Սկսենք նրանից, Վեհափառը մենակ է մնացել, թե ոչ։ Իհարկե, Վեհափառը մենակ չի մնացել։ Դուք տեսաք, որ ընդամենը 10 եպիսկոպոսներ են հայտարարություն արել, իսկ Վեհափառի շուրջ համախմբված հոգևորականության պատկերը տեսանելի դարձնելու համար անպայման չէ, որ այդ բոլոր եկեղեցականները այդպիսի հայտարարություն անեն։ Եկեղեցին համախմբված է, եկեղեցականները համախմբված են Վեհափառի շուրջ, և ավելին ասեմ ձեզ, եթե անգամ Վեհափառը ստեղծվի իրավիճակ, եթե անգամ այդպիսի իրավիճակ չի լինելու, մնա միայնակ, ոչ մի եկեղեցական աջակցություն չտրամադրի, միևնույն է, որևէ մեկը որևէ ձևով չի կարող համարել, որ Վեհափառը պաշտոնաթող է և Վեհափառը հրաժարվել է գահից այնքան ժամանակ, քանի դեռ ինքը շարունակելու է պաշտոնավարել։ Բայց ես նորից եմ ասում, Վեհափառին աջակցողների բանակը մեծ է, Վեհափառի շուրջ համախմբված են բոլոր այն եկեղեցականները, որոնք ուխտը պահում են, որոնք հավատարմությունը պահում են։ Հիմա, ինչ վերաբերում է նրան, թե ինչու այն եպիսկոպոսները, ուրեմն, հանդես եկան եկեղեցու և եկեղեցականների կամ կաթողիկոսի դեմ։ Ես այն իրողության մեջ, որ կաթողիկոսը հովանավորել է իրենց, կոծկել է իրենց մեղքերը, և դա եղել է պատճառներից մեկը, որ այսօր իրենք հանդես են եկել այսպիսի կեցվածքով, ես դրանց մեջ կապ չեմ տեսնում։ Կապ չեմ տեսնում, որովհետև ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ այն, ինչ որ մենք իրականացրել ենք այդ գործընթացների շրջանակներում իրենց նկատմամբ, դա եղել է ճիշտ, դա եղել է օբյեկտիվ, և դա, եթե հնարավորություն լինի նորից այդ երևույթների վերաբերյալ գնահատում իրականացնել, ես ինքս նույն ձևով կվարվեի, ինչպես մինչև հիմա վարվել եմ։ Իրականացրել են քննություն, ուսումնասիրություն, և այդ ուսումնասիրությունների արդյունքում որոշում է կայացվել իրենց պաշտոնավարությունը այս կամ այն տեղում իրականացնելու համար։ Ես այդ առումով որևէ պրոբլեմ չեմ տեսնում։ Խնդիրը նրա մեջ կոստում չի եղել։ Կոստում չի եղել, քննություն ա եղել, քննությունների արդյունքում եղել է որոշում։ Կոստում չի եղել։ Մենք արել ենք այն, ինչ որ այդ պահին քննության արդյունքներով Երևան ա եկել։ Հիմա տեսեք, մենք ուսումնասիրություն ենք արել, եւ ես ձեզ ասում եմ, այդ թեմաները մենք հեռու ենք այն մոտեցումները կիսելուց, որ պետք է այդ կարգի թեմաները հանրային քննարկման առարկա դարձնեն։ Հիմա դուք ինչ գիտեք մենք ինչ ենք արել։ Մենք գործընթաց իրականացրել ենք եւ այդ գործընթացի շրջանակում կատարված ուսումնասիրությունների հիման վրա ինչ որ պետք է արվել է։ Հիմա թե ինչպես են այս անձերը իրենց դրսևորում, բացարձակապես դրա հետ կապ չունի։ Դա իրենց խղճի խնդիրն է, որին կարծում եմ հանրությունը համարժեք գնահատական տալիս է, տվել է եւ կտա։ Եվ ես էլ քիչ առաջ բնորոշեցի դա համապատասխան բառով։ Այն ինչ որ իրենց կողմից արվել է, դա դավաճանություն է, ուխտադրժություն է, հերձված առաջացնելու անթաքույց քայլ։